Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է։ Խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը ուղերձ է հղել Բաքվում ընթացող օմբուդսմենների միջազգային գիտաժողովի մասնակիցներին, որը նվիրված է օրենքի գերակայության ամրապնդումը, օմբուդսմենների եւ ազգային իրավապաշտպան ինստիտուտների դերը թեմային։ Այս մասի տեղեկատվությունը զետեղված է պետության ղեկավարի պաշտոնական կայքում։ Բաքվում ընթանում է Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի 65-րդ լիագումար նստաշրջանը։ Նստաշրջանում բացման խոսքով հանդես է եկել Միլի Միջլիսի խոսնակ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի նախագահ Սահիբա Գաֆարովան։ Լիագումար նստաշրջանի ընթացքում քննարկումներ կանցկացվեն Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության տարածաշրջանում կապերի ամրապնդում, շարժունակության բարձրացում, խելացի եւ կայուն տրանսպորտային ենթակառուցվածքների ստեղծման միջոցով թեմայի շուրջ կկայացվեն համապատասխան որոշումներ։ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի նախագահությունը Ադրբեջանից կանցնի Բուլղարիային։ Ադրբեջանը միշտ էլ կողմ է եղել խաղաղ համակեցությանը եւ երկխոսության զարգացմանը։ Այս մասին Բաքվում Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի 65-րդ լիագումար նիստում հայտարարել է Միլի Միջլիսի եւ կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի նախագահ Սահիբա Գաֆարովան։ Նա նշել է, որ Ադրբեջանը դարձել է տարածաշրջանի այն երկրներից մեկը, որը լուծումներ է փնտրում եւ մեծ նշանակություն է տալիս խաղաղությանը եւ համագործակցությանը։ Նախագահ Իլհամ Ալիևի ղեկավարության շնորհիվ Ադրբեջանը զգալի հաջողությունների է հասել բոլոր ոլորտներում։ Մեր երկիրը նաև աջակցություն է ցուցաբերում տարածաշրջանային եւ համաշխարհային օրակարգերի ձևավորմանը։ Ադրբեջանը միակ երկիրն է, որը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ազատագրել է իր օկուպացված հողերը եւ վերականգնել իր տարածքային ամբողջականությունը։ Իսրայելում եւ Իրանում Ադրբեջանի դեսպանատների, ինչպես նաեւ Թավրիզում գտնվող գլխավոր հյուպատոսության թեժ գծերին ստացված դիմումները քննվում են ամեն օր։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Այխան Հաջզադեն։ Նա ասել է, որ միջոցներ են ձեռնարկվում Իրանից դուրս գալ ցանկացող Ադրբեջանի եւ այլ երկրների քաղաքացիների ցամաքային սահմանը հատելու համապատասխան թույլտվություն ստանալու համար։ Հաջզադեի խոսքով Իսրայելում գտնվող Ադրբեջանի քաղաքացիները համապատասխանաբար ուղարկվում են հարևան Եգիպտոս եւ Հորդանան։ Մինչ օրս Իրանում մեր դեսպանատունը եւ գլխավոր հյուպատոսությունը մոտ 500 դիմում է ստացել Ադրբեջանի քաղաքացիներից, որոնցից ավելի քան 60-ը հատել են սահմանը, նշել է արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը։ Միջազգային մարդասիրական իրավունքի նորմերին համապատասխան ռազմագերիների, անհետ կորածների եւ պատանդ վերցված քաղաքացիների հարցերով պետական հանձնաժողովը գործունեություն է ծավալել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացության հետ համագործակցության շրջանակներում։ Հայաստանի կողմից Ադրբեջանի դեմ ռազմական ագրեսիայի հետևանքով գերի եւ պատանդ վերցված քաղաքացիների ազատ արձակման, ինչպես նաեւ անհետ կորած անձանց որոնման ոլորտում։ Այս մասին ասվում է ռազմագերիների, անհետ կորածների եւ պատանդ վերցված քաղաքացիների հարցերով պետական հանձնաժողովի հաղորդագրության մեջ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացության գործունեության առաջիկա դադարեցման կապակցությամբ անհետ կորած քաղաքացիների ընտանիքներին տեղեկացնում ենք, որ պետական հանձնաժողովը եւ համապատասխան պետական մարմինները ձեռնարկում են անհետաձգելի միջոցառումներ մեր անհետ կորած քաղաքացիների ճակատագիրը պարզելու համար։ Տեղեկացնում ենք, որ ինչպես նախկինում պետական հանձնաժողովի աշխատանքային խումբը քննարկում է քաղաքացիների դիմումները, պահպանում է ամենօրյա կապ նրանց հետ եւ շարունակում է ընդունելությունը աշխատանքային խմբում։ Ադրբեջանի էկոնոմիկայի նախարար Միքայել Ջապարովը Վիեննայում կայացած ՕՊԵԿ-ի միջազգային զարգացման հիմնադրամի ֆորումի շրջանակներում հանդիպել է Ավստրիայի աշխատանքի եւ էկոնոմիկայի նախարար Վոլֆգանգ Հարմանդորֆերի հետ։ Միքայել Ջապարովը այս մասին գրել է X սոցիալական ցանցի իր էջում։ Մենք նշեցինք Ադրբեջանում առկա ներդրումային հնարավորությունները, քննարկեցինք երկկողմ համագործակցության խորացման հեռանկարները տնտեսության եւ առևտրի, էներգետիկայի, արդյունաբերական զարգացման, տեխնոլոգիաների եւ այլ ռազմավարական ոլորտներում, նշել է նա։ Նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարականների համաձայն Աղդամի շրջանի Քենգերլի գյուղ է վերադառնում նախկին ներքին տեղահանվածների հերթական խումբը։
Քենգերլի գյուղ վերադարձող ընտանիքները նախկինում ժամանակավորապես բնակվել են երկրի տարբեր շրջաններում, հիմնականում հանրակացարաններում, առողջարաններում եւ վարչական շենքերում։ Այս փուլում վերադառնում է 40 ընտանիք, ընդհանուր առմամբ 154 մարդ։ Նշենք, որ ներկայումս Ղարաբաղում եւ Արևելյան Զանգիզուրում բնակվում է շուրջ 50,000 մարդ։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անպամացություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Սակայն առավոտյան թերակղզու որոշ հատվածներում թույլ անձրև կտեղա։ Քամին հյուսիս-արևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 19-22, ցերեկը 25-29 աստիճան տաքություն։ Ադրբեջանի որոշ մարզերում սպասվում է անձրևոտ եղանակ։ Որոշ տեղերում տեղումները կլինեն ինտենսիվ։ Կդիտվի ամպրոպ եւ կարկուտ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 17-21, ցերեկը 27-32 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 4-9, ցերեկը 13-18 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդում սպասվում է 14-24, Աղդամում, Ֆիզուլիում 18-29, Ջաբրայիլում, Զանգիլանում, Գուբատլույում 20-31, Լաչինում 11-24, Քելբաջարում 8-21 աստիճան տաքություն։ 102.7 FM